Անկախության 25 տարիները ակնհայտ վերածնդի ժամանակաշրջան էր հայկական երկրորդ հանրապետության համար։ Ազատ ու անկախ երկիր կառուցելու տեսլականը նրան ուղղորդում էր ամենաարդար ճանապարհներով։ Ամրապնդվում էին քրիստոնեական ու ժողովրդավարական արժեքները։ Հակառակորդի անփառունակ մեկ հարված եկավ խախտելու խաղաղ ընթացքը, սակայն կամքը կոտրել նրան այդպես էլ չհաջողվեց և չի էլ հաջողվի։ Զենքից ավելի հզոր հայի հայրենասիրությունն է ու հավատը, որ նամուր է պահում հող հայրենին։ Ամենուր այս ընդգծումն էին անում վեհապարները Արցախ կատարած երկօրյա այցի շրջանակներում, այցը խիտեր ծրագրերով։ Հայոց երկու հովապետերը անպայման ցանկացան լինել հայկական երկրորդ հանրապետության խորհրդանիշ, «Մենք ենք մեր սարերը» հուշակոթողի մոտ։ Արցախի նախագահի ուղեկցությամբ քայլեցին Ստեփանակերտի փողոցներով, վերածնդի հրապարակում եղան, ինչպես նաև ծանոթացան քաղաքի կառուցապատվող նոր հատվածներին։ Եզակիայից ակնհայտ նշանակությունը հայրապետական գնահատանքն ու օրհնությունն էր նաև հայոց բանակին։ Կաթողիկոսները երեկ այցելել էին Ստեփանակերտի զինվորական հոսպիտալ ու տեղեկացել քառորյա պատերազմի արդյունքում վիրավոր զինծառայողների առողջական վիճակով։ Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին երկրորդի օրհնությամբ 2006-ին հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմը ձեռնամուխ եղավ Արցախի մայրաքաղաքում Աստվածամոր Սուրբ Հովանի մայր տաճարի կառուցմանը։ Այսօր արդեն ավարտին են մոտենում տաճարի շինարարական աշխատանքները։ Ամենայն հայոց և մեծի տան Անգելիկո կաթողիկոսները եղան եկեղեցու շին հրապարակում և ծանոթացան կատարվող աշխատանքների ընթացքին։ Աստծո առաջնորդությամբ տաճարի դռները պիտի բացվեն զանգերը ղողանջեն հանրապետության քառորդարյա հոբելյանական տարում։ Անկախությունից հետո Արցախում կառուցվել ու վերանորոգվել է շուրջ 70 եկեղեցի, դրանցից մեկն է նաև Շուշիի կանաչ եկեղեցին, որը վերջին տարիներին է վերանորոգվել։ Կաթողիկոսներն այսօր աղոթք հնչեցրին նաև այդ եկեղեցում։ Երկօրյա այցի առանցքում իհարկե Շուշիի Սուրբ Ղազանչեցոս ամենափրկիչ եկեղեցում հանրապետական մաղցանքն էր, որտեղի ունեցավ նորին սուրբոցություն Տերտեր Գարեգին երկրորդ ծայրագում պատրիարք և ամենայն հայոց կաթողիկոսի և նորին սուրբոցություն Տերտեր Արամ առաջին մեծի տան Անգելիկիո հանդիսապետությամբ։ Արցախի ապահովության ու խաղաղության համար հանդիսավոր արարողությանը մասնակցում էին Արցախի հանրապետության նախագահն ու բարձրաստիճան պետական այրեր, զինվորականներ ու հազարավոր արցախցիներ։ Գոհաբանական աղոթք բարձրացնելով առաստված, որ հաղթանակով պսակեց հայրենյաց պաշտպան զավակների պայքարը Արցախ ներխուժած թշնամու դեմ, կաթողիկոսներն իրենց պատգամը փոխանցեցին Արցախի հավատացյալ ժողովրդին։ Երբ նային ուսերին հարկերում ընդունի հոգիները մարտերում զոհված մեր զինվորների և խաղաղ բնակիչների, հոգու արյունություն և սփոփանք նրանց ընտանիքներին և հարազատներին, թող ամենակարողն Աստված խաղաղություն պարգևի Արցախ աշխարհին և համայն մեր ժողովրդին իսկյուրս աշխարհին։ Այսօր յուրաքանչյուր հայ արցախցի է, ըլլա Արցախի մեջ կամ Արցախեն ծուրս, որովհետև Արցախ այսօր մեր ժողովրդին համար վավերական հայության հոմանիշ է։ Արցախը մեր ժողովրդին համար, հայրենիքին համար գրվելու հոմանիշ է։ Մենք ցեզի հետ ենք բարի ամբողջական իմաստով, մեր եկեղեցին, մեր ազգը ամբողջ ցեզի հետ է։ Չկա ավելի մեծ շնոր ու մխիթարություն, քան որ հասական պահին ժողովրդի կողքին լինելը։ Նման խոսքերով իրենց պատգամը եզրափակեցին հայոց երկու հովապետերը։ Հանրապետական մաղթանքի արարողությունն ավարտվեց միասնական տերունական աղոթքով։ Վեհապարները Արցախյան երկորյան ավարտեցին Շուշիում Վազգեն Սպարապետի հուշարձանին ծաղիկներ խոնարելով ու աղոթքով։ Արցախից Էջմիածին ու Անթելյաս հեռանալով վեհապարները խոստովանեցին, որ Արցախը տակավին տանում են իրենց հետ։ Երկու վեհապարները այստեղ գոչ ուղեցին ոչ միայն Ղարաբաղի ժողովրդին, ամբողջ հայության զորավիկ, զորագից կանգնելու Ղարաբաղի պաշտպանության, որովհետև Ղարաբաղի պաշտպանությունը Հայաստանի պաշտպանությունն է, Ղարաբաղի պաշտպանությունը հայ ժողովրդի իրավունքներու պաշտպանությունն է։ Հավատում ենք, որ Արցախի ժողովուրդ ունենալով իրեն կողքին ողջ ազգս հայոց և իրեն մեջքին
պահապան Սուրբ Խաչը մեր տիրոջ։ Պիտի հաղթանակով ավարտի հասցնի իր ազատ և անկախ կյանքի իրավունքի պաշտպանությունը։